Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Շուրջ 9 միլիոն դիտում աղջնակը երգեց աշխարհի ամենադժվար երգերից մեկը, մի քանի նոտա և ժյուրիի անդամները ցատկեցին իրենց տեղերից։ Նա ռիսկի դիմեց ու երգեց աշխարհի ամենադժվար երգերից մեկը, մի քանի նոտա ու ժյուրիի անդամները ցատկեցին իրենց տեղերից։ Մանկությունից Սերենայի ամենասիրելի երգը Ուիթնի Հյուստոնի «I will always love you» երգն էր։ Աղջիկը անընդհատ երգում էր այն և երազում էր մի օր կատարել այն մեծ բեմում, ու հիմա հաստացավ իր երկար սպասված հնարավորությունը։ 11-ամյա Սերենան պիզայից կանգնել էր Next Star տաղանդի շոուի բեմում, լույսերը սկսեցին թարթել, ինչը հիշեցնում էր անձրևը։ Դահլիճը սպասումից քարացավ, նրա ձայնի հենց առաջին նոտաներից դատավորները հասկացան, որ իրենց առջև ոսկե ձայն է։ Կատարման ժամանակ նրանք բարձրացան իրենց տեղերից և ծափահարեցին։ Հանդիսատեսը լիովին աջակցեց նրանց, հանդիսատեսից անընդհատ լսվում էին բրավոյի բացականչություններ։ Սերենան բեմում իրեն շատ վստահ ու հանգիստ էր պահում, նույնիսկ երբ դատավորները սկսեցին ծափահարել նրան, իսկ դահլիճում գտնվող հանդիսատեսը դադարեց զսպել արցունքները։ Մարտով միավորում է կյանքն ու իրականությունը Դիանա Գրիգորյանի նոր լուսանկարը։ Սցենարիստ, պրոդյուսեր Դիանա Գրիգորյանը նոր լուսանկար է հրապարակել, ներկայացնելով իր հմայիչ կերպարը։ Իր Instagram-ում տեղադրված նոր կադրում Դիանան կրում է ուսերը բաց, սպիտակ գույնի բլուզ, նրա գեղեցիկ հարդարված մազերն արձակված են, նախապատվությունը տվել է նուրբ շպարին։ Հրապարակումը նա չի մեկնաբանել, սակայն հետևորդները բազմաթիվ դրական խոսքեր են գրել։ Մարտ, ով միավորում է կյանքն ու իրականությունը։ Հիշեցնենք, որ ավելի վաղ դրված կադրում Դիանան ամառային գրավիչ կերպարում էր, նա կրում էր վառ երանգի հանդերձանք, նրա վարսերն արձակված էին, կերպարն ամբողջացնում էր արևային ակնոցը։ Հրապարակմանը կից պրոդյուսերը մեկնաբանություն չէր կատարել։